Ես Նաիրա Մեխակյանն եմ, Հոյդա Նիկոլ Աղբալյան ուսանողական միության անդամ։ Վահան Հովհաննիսյան ազգային քաղաքական դպրոցը մեր իրականության մեջ տարբերվում է իր ազգային կրթությամբ, քանի որ հանդիսանում է հարթակ երիտասարդների համար, որտեղ նրանք հավաքվում են մեկ ընդհանուր գաղափարի, այդ է ազգային գաղափարի շուրջ։ Դա միավորում է մեզ եւ ստեղծում է յուրօրինակ հարթակ, որտեղ երիտասարդները գալով Վահան Հովհաննիսյան ազգային քաղաքական դպրոց մասնակցում են նաեւ Նիկոլ Աղբալյան ուսանողական միության կողմից ստեղծվող այլ ծրագրերի, այդպիսիք են օրինակ բանավեճի ակումբը եւ այլ երիտասարդական ծրագրեր, ինչպիսիք են օրինակ արշավները։ Դա մեր երիտասարդներին նախ հնարավորություն է տալիս ինքնադրսևորվելու, ձևավորելու քաղաքական միտք եւ որ ամենակարևորն է մեր իրականության մեջ այսօր, հնարավորություն է տալիս մեր երիտասարդներին չվախենալու բարձրաձայնել իրենց քաղաքական դիրքորոշումը մեր հայրենիքին պատած այս դառը իրականության մեջ։ Ես գտնում եմ եւ ընդհանրապես Նիկոլ Աղբալյան ուսանողական միության նպատակն է մեր երիտասարդներին կարողանալու տալ այնպիսի ազգային կրթություն, այնպիսի ազգային դաստիարակություն, որը որ նրանք իրենց հետ կտանեն մեր դպրոցից եւ կփոխանցեն իրենց շրջապատի երիտասարդներին։ Գտնում եմ, որ մեր օրերում դա շատ կարեւոր է։ Ուզում եմ եւս մեկ անգամ առանձնացնել այն հանգամանքը, որ Վահան Հովհաննիսյան ազգային քաղաքական դպրոցը լինելով ֆորմալ կրթության տարբերակ, իրականության մեջ տարբերվում է իր ազգային կեցվածքով եւ ազգային դիրքորոշմամբ։ Եվ ինչ խորհուրդ կտաս այն երիտասարդներին, ովքեր պատրաստվում են առաջին քայլերը անել քաղաքականության մեջ։ Նախ ես գտնում եմ, որ շատ կարևոր է ունենալ ազգային դիմագիծ, քանի որ մեր պետությանն այս պահին շատ պետք են կրթված եւ ամենակարևորը ազգային դիրքորոշում ունեցող մարդիկ, ովքեր որ կզբաղվեն քաղաքականությամբ եւ կկարողանան մեր ազգային արժեքները հասցնել տեղ։